Քիչ առաջ Don't Peep on Bass նամակով դիմում է Նիկոլին, ահա թե ինչ է կատարվել, ողջ ազգնապշած է, այ քե սենսացիոն նյութ։ Գործարար բարերար Արթուր Ասատրյանը բիզնեսի մեջ հաջողությունների է հասել Հայաստանի սահմաններից դուրս։ Սա ողջունելի է այն առումով, որ քչերին է հաջողվում օտարության մեջ նշանակալի հաջողություններ գրանցել աշխատանքային գործունեության մեջ։ Փաստը մնում է փաստ, որ Իտալիայում մեր հայրենակիցը լավ գործարար է, ակնհայտ է նաև, որ բիզնեսմեն լինելով մարդն ամենակարող էակ չէ։ Ասել կուզեմ, որ լավ հաջողակ բիզնեսմենը չի նշանակում լինել նույնքան կայացած քաղաքագետ, լրագրող, տնտեսագետ կամ քրեական հեղինակություն։ Բանը նրանում է, որ գործարար Արթուր Ասատրյանին որոշակի շրջանակներ, լրատվամիջոցներ, անհատներ համարում են քրեական հեղինակության կրիմինալի մաֆիոզի տարերի հետ համագործակցող անձնավորություն, նրան կոչում են Don Pippo անվամբ։ Թեև այս պնդումներին մեր պրպտումները ցույց տվեցին, որ Արթուր Ասատրյանը, ով ապրում և աշխատում է Իտալիայում, որևէ խնդիր չունի իր երկրի իշխանությունների հետ բարեգործական գործունեություն է ծավալել Հայաստանում և հայաշատ վայրերում, խաչքար է տեղադրել Իտալիայում և այլն, բոլորը չես թվարկի։ Տարբեր երկրներում ապրող մի շարք հայեր ի պաշտպանություն Արթուր Ասատրյանի բարի համբավի տեսանյութ են տարածել, նրանց թվում է նաև Նիդերլանդներում բնակվող հանդիսավար Լևոն Զնաբերցին։ Արմեն Աշոտյանն ի վերջո խոստովանում է, որ ապրիլյան քարորիայից հետո միջնորդները ներկայացրել են ԼՂ կարգավորման առաջարկություն, որտեղ միջանկյալ կարգավիճակի սահմանման իրավասությունը վերապահված էր ՄԱԿ-ի ԱԽ-ին։ Վահրամ Աթանեսյան, քաղաքական վերլուծաբան Վահրամ Աթանեսյանն իր Facebook-յան էջում գրում է. Երկար բարակ բացատրություններից հետո ՀՀԿ փոխնախագահ Արմեն Աշոտյանն ի վերջո սկզբունքորեն խոստովանում է, որ այո, ապրիլյան քարորիայից հետո միջնորդները ներկայացրել են ԼՂ կարգավորման առաջարկություն, որտեղ միջանկյալ կարգավիճակի և դրա պարամետրերի սահմանման իրավասությունը վերապահված էր ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին։ Խնդիրն այս պահին այն չէ, թե որքանով էր դա մեզ համար ընդունելի, կարծում եմ միանգամայն ընդունելի էր, այլ թե ինչու է Հայաստանի իշխանությունը 2016-18 թվականներին գլուխներ արթուկել իրավիճակը ներկայացնելով այնպես, թե իբր քննարկվում է Վիեննայի օրակարգը, որը ենթադրում է շփման գծում մշտադիտարկման և միջադեպերի հետաքննության միջազգային մեխանիզմների ներդրում, հնարավոր չէր գոնե որոշակի շրջանակներում ներկայացնել փաստացի իրավիճակը, գուցե դա կոգներ, որ մենք էֆորիայից վերադառնայինք պրագմատիզմի։ Եվ նաև հասկանանք մեր հետագա անելիքները։ Ես արդեն մինչև գնալը ասել եմ, այստեղ էլ պայմանավորվեցինք, քանի որ այստեղ էլ կան Տիկին Զավին Աղջկանի տուժած քաղաքացիներ դատավարությունից, ես առաջարկելու եմ, որպեսի ուրեմն այդ գործերը ուղարկեն։ Այս պահի դրությամբ իմ մոտ 3 գործ կա, մեկը այս հարակից տպարանի գործն է, մյուսի անունը դեռևս չեմ տալիս, թող Տիկինը վստահ լինի, որ ինքը այս դատարանի շենքերից տուն չի գնալու։ Եվ ես ասել եմ, եթե ամոթ, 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 չեք մարսը, քես մարսը, դատավորը, դավաճաններ, գործակալներ, արյունոտ փողի մեռածներ, սա է նայում եք ժողովրդի վերաբերմունքը, իսկապես զայրացնող է, իսկապես վրդովմունքը հասկանալի է։ Ես կրկնել եմ և կրկնում եմ, կանք չենք առնելու սիրելիներս, սկսվելու է հանրահավաքային պայքար։ Առայժմ ես պատկերացնում եմ, որ այստեղ կողմ քվեարկած յուրաքանչյուր դատավորի դատարանի առջև հավաքվելու ենք և մենք մեր վերաբերմունքը արտահայտենք։ Չկոտրվեք, սա ամենը չի, չեն կարողանալու պահել, ես ձեզ բան եմ ասում, հանկարծ չմտածեք, որ հնարավոր է լինելու մնացած բոլոր գործերը այսպես պարտակել, ուզում ենք… Ամոթ, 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 բանդան Հայաստանում եղել է և Հայաստանում բանդան… դեռևս այդպես հեշտ արմատախիլ չի լինելու, և իմ խնդիրը անկեղծ ասած արդարացյունը փրկելն է, կազմակերպված որևէ խմբավորման ճիրաններից, այնպես որ մենք շարունակելու ենք, գործերը, որոնք ուղարկենք, դա առանձին պատմություն են, ես դեռ խոստանում եմ ձեզ, որ մենք կհանդիպենք շատ արագ։ Քաղաքված դատավորն է, հարցակոսն է։ Սա է, սիրելի հայրենակիցներ,
եւ մի քանի հրապարակային հայտարարություն, որ ուզում եմ անել, եւ դա ընդհատեցի մինչեւ նիստը գնալը։ Ես ուզում եմ հրապարակավ հարց ուղղել այս ուղիղ լայվի միջոցով արդարադատության նախարար Կարեն Անդրեասյանին։ Ինչ եք պատրաստվում անել այսքանից հետո, եթե ձեր նույն դատավորի վերաբերյալ ներկայացված երկու կարգապահական վարույթները, որոնցով դուք համարել եք, որ Զարուհին Աղջկարյանը խախտել է դատավարական և նյութական իրավունքի նորմեր, և այդ գործերով ըստ էության ձեր միջնորդությունները մերժվել են, հարգելի պարոն Անդրեասյան, ինչ եք պատրաստվում անել և որն է ձեր հրապարակային հայտարարությունը Հայաստանի հասարակության համար, արդյոք որպես 4-րդ ASEAN դուք պատասխանատու եք, որ կարողանալու եք բարձրագույն դատական խորհուրդ կոչվածում ապահովել այդ մարդկանց իրավունքների անհատական խախտման դեպքերով արդարության վերականգնում։ Իմ հաջորդ հարցադրումը վերաբերվում է ուրեմն Գագիկ Ջանգիրյանին, պարոն Ջանգիրյանին, եւ բարձրագույն դատական խորհրդի այն անդամներին, ովքեր կողմ են քվեարկել, որպեսզի միջնորդությունը բավարարվի։ Ես վստահ եմ, որ կլինեն այդպիսիք։ Ձայների հարաբերակցությունը, անկեղծ ասած, ես չեմ կարող դեռես պահին ասել, բայց ենթադրենք X թվով դատավորներ կողմ են եղել, X թվով դատավորներ դեմ են եղել։ Հիմա հարց եմ ուղղում բոլոր այն դատավորներին, որոնք բարեխղճոր են, համարել են, որ Երևան քաղաքի ընդհանուր իրավաբանության դատարանի դատավոր Զարուհին Աղջկարյանը խախտել է դատավարական և նյութական իրավունքի նորմեր։ Հիմա հարց եմ տալիս, դուք ինչպես եք պատրաստվում շարունակել աշխատանքը մի դահլիճում, որտեղ դահլիճի կեսը ուղղակի պաշտպանելու է մեկը մյուսին, իդեպ դատավորներից մեկը հենց ինքը այստեղ նախորդ դատական նիստում խոստովանեց, մեկը ինքնաբացարք է հայտնել, այս կազմից մեկը իմ գործով մասնակցել է, ինքնաբացարք հայտնել, մյուսը վճռաբեկում իմ բողոքը մերժել է, բայց մասնակցել է ուրեմն Զարուհին Աղջկարյանի դատավարությանը։ Ինչպես է Ստեփան Միքայելյանն է, ապրեք։ Հիմա ես հարց եմ տալիս, ինչպես եք աշխատելու դա բարձրագույն դատական խորհրդի մյուս անդամները, ինչպես են աշխատելու մյուս կազմի հետ։ Ես ակնկալում եմ բոլորից հրապարակային պարզաբանումներ, կամ նրանք պետք է հրաժարվեն կատարել այս իմիտացիան և այս ձեռառնոցին Հայաստանի Հանրապետությանը, և տպավորություն ստեղծել և կեղծիք պատրանք ստեղծել, թե բարձրագույն դատական խորհրդում մարդիկ կարող են հասնել արդարության, նրանք պարտավոր են ուղղակի հայտարարել, որ այլևս չեն մասնակցում բարձրագույն դատական խորհրդի ուրեմն նիստերին։ Հարգելի բարձրագույն դատական խորհրդի անդամներ, հատկապես նրանք, ովքեր ուրեմն